Saçın şanan olsa bu zekte bir numan Ava dine gidi Bu aşkatoğuyu Aşkata varsa etkan olacak çünkü Bayt Vicap avalıçuna Hoşum ortaya ezmiş Beres Տեսեք այնտեղ մենք ունենք հետևյալ իրավիճակ։ Մենք ունենք 11 կիլոմետրից որոշակի 5 կիլոմետր հատված մենք համարում ենք եւ համարում ենք կոմպենսացիա։ Այսօրվա գործընթացը կարող եմ ասել, որ այդ հատվածները կրճատվել են։ Պրոբլեմատիկ հատվածը կրճատվել է եւս 1.4 կմ։ Ինչա դա նշանակում, դա նշանակում է, որ եւս այդքան սահման ճշգրտվել է։ Այսինքն, ինչա նշանակում սահման ճշգրտվել է, դա նշանակում է, որ եւ մենք եւ ադրբեջանցի այդ կետի վերաբերյալ ունենք ընդհանուր կարծիք, որ մեր սահմանագից անցումն այստեղ։ Դա նշանակում է նաեւ, որ Հայաստանցի սահմանապահները տեղակայվում են այդ սահմանից որոշակի հեռավորության վրա, ադրբեջանցի սահմանապահները տեղակայվում են այդ սահմանից որոշակի հեռավորության վրա։ Այսինքն Հայաստանը տարածքից դուրս, որտեղ իրենք հիմա գտնվում են Հայաստանի հարկավորության ենքը 5 կիլոմետրից ավելի է պրոբլեմատիկ հատված։ Հիմա այդ 5 կիլոմետրը դարձել է 3 ուղեց, այսինքն սահմանապահները իրար հետ աշխատել են, սահմանային կետը ճշգրտել են եւ տեղակայվել են որոշակի հեռավորության։ Եվ մեր փոքր ցուցակը, որ սահմանապահներն են իրար հետ աշխատում, դա որոշակի արդյունքների կարգն է։ Մենք հույսում ենք նաև, որ մնացած 3-6 կիլոմետր հատվածները ճշգրտվի և թեման կանխատվի, բայց մյուս կողմից էլ մինչև դա տեղի չունենա, չեմ կարող ասել, որ դա տեղի է ունեցած։ Պարոն Փաշինյան, դուք անմիջապես խոսում եք խաղաղության փաստաթղթի, խաղաղության դարաշրջանի մասին, ու միևնույն ժամանակ ասում եք, ես երաշխիքներ չունեմ, որ խաղաղության փաստաթղթը ստորագրվելուց հետո պատերազմ հաջորդի պահին չի լինի, Ադրբեջանի ագրեսիա չի ներառվի։ Ապա ինչու ենք դիմում այդ խաղաղության դարաշրջանին, եթե դուք ինքներդ էլ չեք հավատում, որ խաղաղություն է լինելու։ Խոսում եք միջազգային երաշխիքների մասին, որոնք կրկին հավատ չեն ներշնչում, հա, որ կօգնեն նրան, որ Ադրբեջանը կրկին ագրեսիա չի ներառվի։ Հրաժեշտ ինչու է։ Տեխնիկան չօգտագործել։ Չէ, ամեն ինչ հենդիմաստով, որ հարցերը շատ երկար։ Լավ, մի հարցին, առաջին հարցին։ Բայց ես փորձեցի բոլոր հարցերին։ Իսկ կարա ես էլ հարցնեմ, դուք միանգամից ամբողջական պատասխանի խաղաղության օրակարգի մասին է Հայաստանը շարունակում, իսկ այլևը ավելի է, հա, այսպես իր ոչ սրողությունը, եթե հայտարարում է, որ պետք է Հայաստանի իշխանությունը հայտարարի, որ Արցախը, Ադրբեջանը եւ վերջակարակ դեպքում սպասում է նոր պատերազմ, այս ո՞նց է գելի համատեղում սա։ Հիմա բայց տեսեք, հասկացա, ուղղակի որ ձեզ չընդհատենք։ Հիշեմ, որ թող դուրին չունեմ, հիշեմ, խաղաղության օրակարգի չեն կարող խաղաղություն։ Եվ բանակցային գործընթացում մեր ես երեք ելույթում դա ասեցի, այդ նյուանսները խնդրում եմ ներկայացնել, այդ քիչ շտացանալ, որ մեզ համար կարևոր է, որ այդ մասնավորապես երաշխիքների համակարգը նաև պայմանագրում նախատեսված լինի։ Իսկ ընդհանրապես, որ երաշխիք չկա, գիտեք, այդ մեր այսօրվա հենց այս պահին միջազգային իրադարձության ամենակարևոր առանձնահատկությունը այսօր աշխարհում չկա մի երկիր, որը կարող է ասել, որ ես երաշխավորում եմ, որվա կլինի սա, այդ թվում սեփական օրենքությունը։ Բայց ինչու ենք այդ փաստաթուղթը ստորագրում, եթե անգամ միջազգային երաշխիքը երաշխիք չի։ Ասեմ, նախ դեռ փաստ չի, որ ստորագրում ենք, ես հույս ունեմ, եւ ես պատրաստ եմ ստորագրել իմ երեկվա ելույթում ասած խնդիրները հասցեագրման շրջանակները։ Իսկ ստորագրում ենք, եթե ստորագրում ենք նրա համար, որ
առանց դրա ստորագրման երաշխավորված է, որ ամեն ինչ կլինի այնպես, ինչպես մենք չենք ուզում։ Ես ստորագրման պարագայում առնվազն հավանականությունը շատ է առնվազնում, որ այդպես չի լինի։ Այսինքն նեգատիվ զարգացումը չեն լինի այնպես, ինչպես կլինի։ Պարոն վարչապետ, մեկ հարց դանը պատրաստ է նման հայտարարություն անել։ Երեկվա ելույթում ես նաև ասացի, որ Ադրբեջանը էйֆորիայի մեջ է եւ Ադրբեջանը էйֆորիայի մեջ լինելով ոմա սադրիչ հայտարարություններ։ Սադրիչ հայտարարությունների նպատակը ո՞րն է նաև, որ այդ սադրանքին Հայաստանի Հանրապետությունը տրվի եւ տեղավորվի այն պլանի մեջ, որը Ադրբեջանը իր մտքում ունի։ Իսկ այդ պլանը, կարծում եմ, հարահայտ եւ հրապարակային է։ Մեր իմ հրապարակային դիրքորոշումներին ես արձագանքել եմ։ Կարծում եմ, երեկվա արտգործնախարարության հայտարարությունն է արձագանքն է Հայաստանի Հանրապետության եւ ըստ պատերության ես արձագանքել եմ մեր պլանի համաձայն արտգործիչ։ Պարոն վարչապետ, ՀԱՊ դիտորդական առաքելությունից ինչ նորություններ կան? Ռուսաստանը պարբերաբար նշում է, որ իրենք պատրաստ են, միջդեռ Հայաստանն է հրաժարվում։ Քննարկումներ շարունակվում են եւ տեսլական կա, որ ի վերջո ՀԱՊ-ը կտեղակայվի Հայաստանի սահմանին։ Իհարկե, ոչ միայն Ռուսաստանն է պատրաստ, Հայաստանն նույնպես պատրաստ է, եւ մենք մեր մտահոգությունների շրջանակը գծել ենք եւ ըստ էության մեր մտահոգությունը կամ մեր ցանկությունը կամ մեր մտունայինը, որ հնարավոր առաքելությունը լինի արդյունավետ։ Սա կարևոր է եւ Հայաստանի համար, սա կարևոր է եւ Հայաստանի համար, սա կարևոր է եւ տարածաշրջանի համար, եւ մենք այդ ուղղությամբ շարունակում ենք։ Իսկ այդ դեպքում ԵՄ դիտորդներից արդյոք գոհ եք աշխատանքից, եւ եթե Ռուսաստանից ՀԱՊ կգալիս է, ԵՄ դիտորդները ուրեմն պետք է գնան այդ դեպքում։ Եվ արդյոք Եվրամիության դիտորդները պետք է զեկուցան, ինչ է կատարվում Հայաստանում, Ադրբեջանին։ Դե ասում են, տեսեք, ուրեմն եկեք տարբեր այն ամենայնիվ ՀԱՊ-ը եւ Եվրամիությունը եկեք իրենց տարբերակենք։ Ինչո՞վ է տարբերվում։ Հայկական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ունի անվտանգային պարտավորություններ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունը ունի պարտավորություններ, որը մասնավորապես 2022 թվականին Ղազախստանի դեպքերի շրջանակում Հայաստանի Հանրապետությունը եւ որպես նախագահ եւ որպես մասնակից երկրի միաժեք կատարել։ Այսինքն Եվրամիության առաքելությունը նույն հարթության մեջ դրել ՀԱՊ առաքելության մեջ, դա չի կարելի, եւ հետեւաբար մեր ակնկալիքները բնականաբար ՀԱՊ-ի առաքելությունից պետք է շատ ավելի բարձր լինեն, քան Եվրամիության առաքելությունը։ Եվ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության վերաբերյալ ասել եմ, ինձ երբ վերաբերում է Եվրամիության առաքելությունը, երկարաժամկետ առաքելությունը ոսնական 2 ամիս է տեղակայվել, եւ կարծում եմ, որ նրա եւ ինչ-որս դեռ ամբողջությամբ չի տեղակայվել, դեռ այն process-ի մեջ է եւ ընթացքում։ Իսկ հաստատական գնահատականներ այդուհանդերձ չեղան տեղի իրադարձություններից հետո, արդյոք հիասթափություն չկար է մտքից։ Ես կարծում եմ, որ Եվրամիության հայտարարությունը, որտեղ էմոցիոնալ առումով ով գնահատական չկար, բայց քաղաքական շատ հստակ արձանագրում կարողաց այն մասին, որ 1991 թվականի սահմանը պետք է պահպանվի, եւ մենք համաձայն ենք։ Պարոն վարչապետ, Հայաստան սա շատ կարևոր ֆունդամենտալ արձանագրում եւ գնահատական է, եւ դա նշանակում է, որ արձանագրվելա Հայաստանի Հանրապետության պետական սահմանի խախտումը։ Իսկ Եվրամիության դիտորդները պիտի զեկուցեն Ադրբեջանի, չէ, ուղղակի դա։ Երկու ադրբեջանցիների ճակատագիրը ի՞նչ է լինելու, պարոն վարչապետ։ Ադրբեջանցիների ճակատագիրը ի՞նչ է լինելու։ Բոլորս տվել։ Վերջին հարցը, իսկ Արագածի նկարի կախեցիք աշխատանքի։